Սա կոչվում է Գրիգոր Լուսավորիչ զաղա։ 301 թվականին Գրիգոր Լուսավորիչը այստեղ ճգնել է։ Նաև ունի ապացույցը, գերեզմանակար ունի, որտեղ թաղված է իր մասունքը, գտնվում է քարայրի երկրորդ մուտքում, որտեղ փակ է ջրի համար, ջրի ակունքն էլ է այնտեղ գտնվում։ Ջուրը ունի բուժիչ հատկություն, որը բժշկում է մաշկային հիվանդություններից սկսած ավելի խորը հիվանդություններ, ու շատ հիվանդների ականատես ենք եղել, որ բժշկվել են այստեղ։ Այս մի ամսվա դեպք է, որը կատարվա, որ ուռուցքն էր բժշկվել անգամ Տեր հայրի շնորհիվ, որը եկել հենց այստեղ է աղոթքը կատարել ու բժշկվել էր։ Ունենք տարբեր տեղերից ուխտավորներ, որոնք գալիս են շատ հավատքով, ունենք նաև տուրիստներ տարբեր երկրներից գալով։ Դե իհարկե ասենք ամառը, ամառն է շատ։ Ջուրը սառն է, գալիս լողանում են, լվացվում են։